उस खनाल कुम्नेर गनुमे नामे ने गावना कांसा बायो Ես երբևից է կուսակցական գործունեությամբ չեմ եղել, սակայն կյանքի տարբեր փուլերում տարբեր մարտահրավերներ եւ տարբեր մոտեցումներ են լինում, կքննարկենք առաջիկայում ամենայն դեպս այս փուլում կուսակցական պատկանելության հարցը չէ։ Իսկ ընտրություններից հետո գործադիր ծունես դիշ կարծում եմ դա քննարկումների արդյունքում ամեն դեպքում թիմային որոշում։ Իսկ մրցունակ թեկնածու կլինեք ռեյտինգային հաշվի առնելով այդ